պատրաստ ենք մահանալ հանուն հայրենիքի։ Ամեն մի արծունի մեկ պատասխան։ Կընտրենք մեկ պատասխան նաև այս հարցի։ Երեք ֆիլմ էի տեղադրել առաջարկություն, թե ինչ անեն։ Այսինքն դա հայ պատվախնդիրների, իրականում մահապարտների, արքայական մահապարտների, իրոք արարիչ և արքայից արքա ազգի համար լավագույն տարբերակն էի առաջարկել, բայց ստացանք տարբեր պատասխաններ, և մի հոգի էլ գրել էր «Աստված պահապան կանգնի», հենց հիմա նորից հայտարարեմ, որ ընդհանրապես երկնքում Աստված գտնողները դուրս եկեք մեր շարքերից, դուրս եկեք, ոչ թե մեր շարքերից, դուրս եկեք այս դիտումներից, որովհետև ձեր ուղեղը լիքն է աղբով, երկնքում մենք Աստված չենք տեսել, չենք փնտրում և չենք էլ փնտրելու, և գիտականորեն կարող ենք ջաջախել ցանկացածին։ Երեկվա նյութը եղել է այս նյութը, որ առաջարկություն անել է գնալ ամերիկյան անգլիական դեսպանատների դեմը, թե Հայաստանում, թե աշխարհում ամենուր, որպես արարիչ ազգ քեզ են դիմում Եղիսաբեթ II-րդ, և թեկուզ նամակ ներկայացնել դեսպանին, գիտենք, որ առանց քո թույլատրության ռուս-թուրք, ազերի և սիրական ահաբեկիչ բորենիները չէին արձակվի Արցախի և Հայաստանի վրա, որպես աշխարհի տեր և թագուհի հար արարիչ ազգիս համար դու դիր պայմանները, ինչպես ապրենք մեր պետականության մեջ, կամ թագուհին արարիչ ազգին վայել է իր զենքով, Մեծ Բրիտանիայի զորքով ոչնչացնի, քան անվայել էդ ռուս, թուրք, ազերի բորենիների երախնես տալիս, որը վայել չէ թագուհուն, այդ հայ ազգը կարող է կանգնած մեռնել միայն։ Ես էստեղ ոչ մի վատ բան չգտա, և պատվիրատուին անպայման պետք է հայտնվի, որ գիտենք, որ դու ես առանց քո թույլատրության աշխարհում մի շուն էլ չի սատկում, և այսօր նրանց բերանը, երեքի բերանը դրել ես լեզու, ձեռքերը տվել զենք, որ արարիչ ազգին ոչնչացնի, դա թագավորին վայել չէ, թագավորը թագավոր ազգին պետք է թագավորաբար ոչնչացնի, ոչ թե լկտիաբար կամ անվայել թագուհուն, ինձ թվում է հասկանալի։ Հետո նաև մեր մկրտիչը մի ֆիլմ էր ցուցադրել, ինչ-որ մի հայ երկնքում աստվածներ, երեք աստվածներ և այլ, ընթարգեք, հայեր թարգեք ստախոսությամբ և անբարոյականությամբ զբաղվելու ձեր արեստով, որ ինչ-որ մեկն էլ փորձում է մի բան ասել, այս պահը ասելու համար չէ, և այս պահը ամբողջ ազգի արդեն աշխարհի երեսից վերանալն է, վաղը գլխներիդ վայեք տալու և չեք հասկանալու, թե իրականում ինչ կատարվեց, ինչ է լինում։ Եվ դրա համար մի քանի բան ասեմ, որպիսի պարզ լինի։ Հարց, որի պատասխանը տալիս եմ, Նիկոլը տվել է նոր անձնագրեր, այս տականքը, որ այդ անձնագրերը երկու տարով են, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ երկու տարի հետո չի լինելու Հայաստանի Հանրապետություն, դուք աշխարհում մնալու եք առանց անձնագրի, ինչպես գնչուները, և խնդրելու այս կամային երկրում, որպիսի ձեզ գնչուի անձնագիր տան կամ մի տեղ քաղաքների կամ գյուղերի ծայրամասերում մի քոլեկտան, որպիսի ապրեք, սկսած Դոդի Գագոլ, Լֆիկ և այլն, մինչև վերջի տականքը, սկսած Նիկոլ Սերժիկ Ռոբերտ Վերևից, սա է ձեր ճակատագիրը, ինչ փորեցիք Հայաստանի համար այս լկտին մինչ օրս ծիծաղելով, նույնն էլ գալու է, և այսօր ոչ թե Նիկոլը կամ
Լևոն կամ մյուսներն են ավելի սարսափելի տականքներ, ավելի սարսափելի տականքներն է նրան ջրաղացին ջուր լցնողները, եւ դրանք ավելի սարսափելեն եւ այն նաեւ զգուշացնեմ բոլոր այդ հեռուստակայաններին, լրագրողներին, դուք ծախու լկտի անասումներ եք, ոստիկաններից ավելի վատ, և ձեզ ավելի դաժան ճակատագիր է արտասահմանում սպասում, ձեզ չենք սատկացնելու, ձեզ տալու ենք միկրոֆոնը առավոտից իրիկուն, ստիպենք ենքան հաճակ, որ հաճալով սատկեք, սովամալ լինելով, մեկ փորձի սպանել հայ ազգին ներսից, ոստիկաններ, լրագրողներ, Նիկոլի, Սերժի, Լևոնի, Ռոբերտի ջրաղացին ջուր լցնող տականքներ, և դրանց մեջ կան միլիոնատեր նաև հայեր, դուք դրսում ոչ ոք եք, ոչ ոք եք, եթե չունեք հայրենիք, հասկացեք ես կան, այժմ իրական հարցին անդրադառնանք, պատրաստ ենք մահանալ հանուն հայրենիքի, եթե չեք ցանկանում սա կատարել, որ սա պարտադիրն է, ես ձեզ ասում եմ, սա պարտադիրն է, պատվիրատուն պետք է իմանա, որ մենք հասկացել ենք ով է աշխարհի երեսիս, թեպետ մենք մեր խմբերի կողմից, բոլորիս կողմից ուղարկել ենք նաև նամակ հենց Եղիսաբեթին, որ գիտենք ես ինչեր ես կատարում, դա քեզ վայել չէ, և բոլորդ, որպիսի ամբողջ ազգը դա ասի, և աշխարհը տեսնի, որ մենք ոչ թուրքին ենք մեղադրում, կամ շան տեղ դնում, ոչ ադրբեջանցուն ենք շան տեղ դնում, այդ բորենիներին կամ ռուսներին, մենք դիմում ենք հենց պատվիրատուին, պատվիրատուն դու ես պատվերդ կատարիր նորմալ, ոչ թե կատարիր բորենիների միջոցով, ԼՏՊ-ի երազանքը, լրտես տականք պորնկածնունդի երազանքը, Սյունիքը կտրել, Սյունիքը կտրվելուց հետո Նիկոլը գնացել էր Վրաստան և վերադառնում էր զորքով Ախալքյալակ Ախալցխայով, Բագդանովկայով, վրացիների հետ էլ կստեղծեն մի կոնֆլիկտ արեստական, և Հայաստանը չորսու կողմից Ադրբեջան, Թուրքիա, Վրաստան շրջապակման մեջ է, և վերջ դրանով Հայաստան կոչված է, և ես լկտի ամբողջ ընտանիքին պետք է ուղարկվի Թուրքիայի այնպիսի մի ռայոն, որ քերվայություն անի, և իր կնոջը, և աղջիկ թորներին, և հենց իրեն, և իր լակոտ Դավիթին, որպիսի քերվայություն անեն, հետևից քերվայություն անեն, որպիսի հասկանա քերվայությունը որն է Թուրքի հետ, և այս տականքը ամենամեծ թշնամին է հայ ազգի, եթե մենք այստեղ դիտում ենք, որ թագու հրահանգն է կատարվել, կարող էր չկատարել, կարող էր հայ ազգին զարգացնել, և այս տականքը հայ ազգի համար ամենավերջին և ամենաստոր տականքն է սրա հետ միասին վերցրած, և այժմ ձեր իրական հարցերին պատասխանեմ, որպիսի վերջապես ունենակ պատասխանը, պատրաստ ենք մահանալ հանուն հայրենիքի, սելի հայ ազգ, ես չեմ դիմում արմենկաներին, որոնք անգլիացիների բերասն են, չեմ դիմում նրանց, ովքեր անուն ազգանունը փոխած թուրքեր, ջհուդներ և ազերիներ են, կամ ռուսներ և այլն, կամ խառնուրդներ, թեկուզև դիմում եմ նաև եզդիներին, որոնք նորմալ ազգ են, և եզդիները ինչպես նաև չեչեններ և այլն, դա նույն հայկական ցեղախմբերն են, որոնց 200 տարի հետո ամեն ինչ սին է, փոխել են նրանց անունը և իբր մեզ հետ ոչ մի կապ չունեն. Եվ այստեղ դիտարկենք ամենակարևորը, ես եղել եմ և Բաքվում կոմունիստների ժամանակ, և եղել եմ Պրիմորսկ քաղաքա Բաքվից մի քիչ հեռու, և հենց այնտեղ պատրաստվում են այն վիշկաները, այն անտենաները, հեռուստատեսային անտենաների նման, որոնք մխրշվում են ծովի մեջ, և այնտեղից
ալևը ստանում է այդ գազը, նավթը և վաճառում աշխարհին։ Ես չեմ ասում գնացեք և մահապարտներ դարձեք, ինչպես այստեղ դուք նշում եք, ոչ, կան հայ գիտնականներ, կան հայ հարուստներ, կան հայ ինժեներատեխնիկական աշխատողներ, ստեղծեք այնպիսի մի սարք, որը գաղտագողի մոտենա այդ անտենաներին և մեկը մյուսի հետևից այդ գազային, նավթային անտենաները ոչնչացնի, որոնց ամեն մեկի արժեքը հարյուրավոր միլիոններ գումար է, իսկ դրա վերանորոգել պատրաստելը, դրանք վերանորոգել ընդհանրապես հնարավոր չէ, նորը պատրաստելու համար նրանց պետք է 5-ից 10 տարի, որպեսզի նորը պատրաստեն։ Եվ դրանով վերջ եք տալիս Ադրբեջան կոչվածի նավթային այդ հարստությանը, բայց այստեղ նաև շեշտեմ նաև, որ ոսկին ավելի թանկ էր, քան նավթը, և Հայաստանից 4 տրիլիոն տարել են։ Ալևը ճիշտ է գողանում է, բայց ալևը նաև ներդրել է քաղաքի, զինվորականների, զենքի զարգացման վրա, բայց այս տականքը և նրա հետնորդները բոլորը լափել են Հայաստանը դարձնելով անապատ։ Դրա համար եթե այսօր մենք կանգնենք և Ալիևին քննադատենք, դա սխալ կլինի, քանի որ նա ինքը պատրաստվել է, իսկ մենք ընդհակառակը գողացել են և ոչնչացել երկիրը։ Դրա համար ես չեմ ցանկանա, որ այսօր մի բուռ հայ մնացել, որպեսզի գնաք Գյուլի դեմ ընկնեք, մահապարտ դառնաք, խնդրեմ, ստեղծեք սարգ ռադիոկառավարումով, թե ինչպես ցանկանում եք, ուղարկեք ծովի հատակը, թողնա և այնտեղ այդ վիշկային կպչելով, անտենային կպչելով ոչնչացնի ամբողջ այդ նավթային ամեն ինչը, հետն էլ Բաքուն լրիվ հայտնվի նավթի գազի մեջ, այդպիսով լուծեք հարցերը, թե չէ նստել ալելույա եք կարդում, դրանով ոչ մի բան չի փոխվելու, կամ գրում են Աստված մեծ է, Աստված մի բան կանի, լսեք հայեր, եթե մարդ խելք չունի և հույսը չի դնում իր վրա և փնտրում է երկնքում, որը դատարկ է, ինչպես նաև Յուրի Գագարինն ասեց, ես այնտեղ ոչ մի աստված չտեսա, դրա համար նրան ոչնչացրեցին, քանի որ կրոնով ձեր գլուխը աղբով լսնում են և ձեր տկարությունը ծածկելու համար դիմում եք կրոնին իբր կավ, ինչ որ մեկը, որը ձեզ կառավարում է, դուք եթե կառավարելի ոչխար չլինեք, ձեզ ոչ ոք չի կարող կառավարել։ Մարդը ինքը հենց Աստվածն է, եթե մարդ ինքը իրեն համարում է ոչխար և կա մեկ ուրիշը, որը պետք է իրեն կառավարի, ուրեմն դա արդեն մարդ չէ, դա արդեն ոչխար է, ըստ հայ Աստվածների Սուրբ գրքից մի հատված եմ ես ձեզ ասում, որ դուք եթե գտնում եք, որ դուք Աստված չեք, դուք մարդ չեք, ձեզ պետք է ինչ-որ մեկը կառավարի, ուրեմն դուք ոչխարի մեկն եք, ես ձեր լեզով ավելի կարճ կոնկրետ ասում եմ այդ ամենը, որպեսի ժամանակ չկորցնենք։ Ինչի մասին է խոսքը, այդպիսով Ալիևի լոպաս խոսալը ամեն ինչը կդառնա զերո։ Երկրորդը, երկրորդը, մոտ օրերս խոսեց Սիմյոն Բաղդասարովը Պուտինյան այդ լրտեսը, միգուցե նա ուզեց մեզ հասկացնել, տա որ Պուտինը այդ ամենը Հայաստանը վաճառում է երշիկի նման կտոր-կտոր կամ խիարի նման կտոր-կտոր ազերիներին, որպեսզի Էրդողանը թույլ տա Բոսֆորի և Դարդանելի նեղուցներով ռուսները անցնեն։ Հույները նույնպես չեն սիրում թուրքերին, Ստամբուլում միայն 30% ծպտյալ հայեր են, միայն 30% ծպտյալ հայեր, չհաշված 10% իրական հայեր հնուց մնացած և նաև գնացած։ Նորից եմ կրկնում, կատարեք նույնը Պուտինի
բոլոր ճանապարհները փակելու համար եւ Պուտինին չմո դարձնելու համար եւ Բոսֆորի եւ Դարդանելի նեղուցներում, եթե պետք է կտամ նաեւ որ տեղերում դնել պայթուցիկներ եւ դա վերացնելուց հետո 10-20 տարի է հարկավոր, որպեսզի Թուրքիան կարողանա այդ նեղուցները նորից վերանորոգի։ Եվ այդ տեղով կանցնեն միայն փոքրիկ մատորանավակներ եւ այլևս մեծ նավեր չեն կարող այդ տեղով անցնել, քանի որ դա տասնյակ տարիների տաժանագիր աշխատանք է։ Կատարեք դա։ Ցանկանում եք Հայաստանը փրկել, դա կատարեք։ Թե չէ ընկել եք սամանի վրա գնացել, դոշները դեմ եք տվել, որ թուրքը օրը 10-20 երիտասարդ սպանի, դրանով ինչ եք դուք հասնում, որ գնացիք կամ մի քանիսին էլ տարել էին, անհարմար է նույնիսկ ասելը, ավելի լավ էր նրանց գյուլն էին տեղում սատկեին, քան գնացել են հանձնվել ազերիներին։ Մի քիչ հայ եղեք, հայ, հայ դա աշխարի բարձրագույն մարդն է, մարդը, որը ստեղծել է, այս ոչխարներից դարձրել է, իսաններից դարձրել է մարդ, լեզու տվել, արեսներ, ինչպես հող մշակել եւ այլն, հայ մնացեք, անհարմար է։ Եվ սա էլ մեկ օրինակ, թե ինչ անեք։ Ես չեմ ցանկանում, որպեսի մահապարտները գնան այդպիսի փոքր հարցերով մեկ քառակուսի Հայաստանի կիլոմետրի համար մահանան։ Այն թվականներին, 12 թվականի ձեր որ ասում էին, մենք հնարավորություն ունենք գանք Հայաստան, ստեղծենք այնպիսի զենքեր, որ հայը միայն Երևանի սրճարանում նստած կարողանա Ադրբեջանի ոչնչացնի սամանի ցանկացած կետում։ Շատ հայեր է եկել, մեր կողմից էլ են շատերը եկել, եւ Սերժն է մերժել, եւ Նիկոլն է մերժել, եւ Լևոնն է մերժել, եւ Ռոբերտը։ Ինչն է հարցը այստեղ, ինչն է հարցը։ Եվ այսօր հավատում եք, որ ինչ է կատարվում Հայաստանում, դա նորմալ երևույթ է։ Խնդրեմ, ոչնչացրեք Դարդանելի Բոսֆորի նեղուցները։ Շատ ժամանակ ինձ ասում են ծայրահեղական է, ես ծայրահեղական չեմ, ընդհանրապես ես ասեմ, ես ինչպես եմ մտածում, ես ամեն մի հարց ունի մեկ պատասխան, դա իմ մտածածն է, եւ ես ցանկացած հարցի համար գտնում եմ միայն մեկ պատասխան, մնացածը դրանք կեղծիքներ են, հետո ասեմ, որ դուք ձեզ ինչն է դուր գալիս, եթե ասում են մեկին գումարած մեկ, միայն երկուսի է հավասար, դուք ձեր հետևը պատրելով կարող եք ասել հինգի, այսինքն որքան էլ հիմա, եթե նույնիսկ, որը դա հայ արքաների, աստվածների գաղտնիքն է, եթե ես ասեմ, որ ձերքը ինչից է ստեղծվել, ինչպես է աշխատում և աստված չկա, նորից հետևները պատրելու եք, որ կա և վերջ։ Չկա։ Եթե հայը այդ քրիստոնեական տականկությունից դուրս չգա, հայը երբեք մարդ չի կարող դառնալ եւ ամբողջ երկիրը դրա համար կորցրեցիք։ Հիմա Գորգի խաղը, այս խաղը սառուցի վրա, այս մեկը հրում է այս մարմինը եւ մյուսները վերցրած չոտկերը առաջը սկսում են մաքրել, որպեսզի նա սահուն գնա, որքան ցանկանում են այնտեղ։ Այսին խաղը հիմա խաղում են Նիկոլի համար, Լևոնի ղեկավարությամբ Ռոբերտ, Սերժի, նաև այս Բևերը խաղում են այդ խաղը, որպեսզի Նիկոլը սահուն ձևով ամբողջ գործողությունը կատարի, հասցնի նրան, որ Հայաստանը լրի վերանա աշխարի երեսից։ Եվ եթե ձեզ թվում է, որ Ռոբերտ Ումուդովը կամ Սերժ Նարիմանովը կամ այս Բևերը սրանք եկել են նրա համար, որպեսի պրգեն Հայաստանը և ձեզ, բոլորովին սխալվում եք, չկա այդպիսի բան։
Եվ նրանք, եթե նույնիսկ այս բևեռը, իրոք բևեռը եւ ցանկանում է փրկել Հայաստանը, ապա նա պետք է ժամերի ընթացքում այդ ամենը կատարել, ոչ թե ժողովուրդ եկենք հավաքվենք այսինչ օրը, Ամերիկայի դաբրոն ունենք, ժողովուրդ 20 օր հետո հավաքում ենք, կարծես Հայաստանը ծաղկած, հիմա էլ արդեն ծաղիկներն են սկսում հավաքել, ոչինչ չի կատարում Հայաստանում եւ ամիսը մի անգամ սրանք պետք է իրենց երթը, իրենց այս ամեն ինչը կատարեն։ Սա նույնպես խաբեության դժգույն ձևերից է, նաև շեշտեմ, որ Ժիրայ Սեֆիլյան այդ հերոսը, որը ուներ 1000 հոգի, ինչպես Արցախյան պատերազմի ժամանակ Երևաների փողոցներով ծխելով Էսկոմենկոմ գնացին մինչև 44 օր անցնի, նույնն էլ հիմա Սյունիքը կորցնում ենք, թևկապը կապած Երևանի փողոցներով ֆրֆրում է ձեր հերոսը։ Նաև այստեղ շեշտեմ մեկ բան, Նիկոլի ճանապարհը սահուն ձևով սրանք հարթեցնում են, եթե Բևեռին որևէ մի աջակցողներ կան, ասեմ ձեզ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները դաբրո էր տվել, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները Սերժի Ռոբերտի թեկուս Նիկոլի երեք այդ անդամների խորհրդանի անդամների ստորագրությամբ անմիջապես Երևանի աեροպորտում եւ զինվորական եւ Լեննականի աեροպորտում միանգամից 200 ինքնաթիռ կիչեսներ եւ բոլորի հարցը կլուծեր։ Այսինքն այդպիսի բան չկա, ԱՄՆ սրանց ոչ մի խոսք չի տվել, սա նույն այն խաղն է, որը խաղում է Լևոնը մինչև վերջ Հայաստանը տանելու կործանման։ Եվ այստեղ նաև ինչ է կատարվում, կատարվում է նա, ինչը կատարվում էր Օսմանյան կայսրության ժամանակ։ Հայերին իբր բանակ էին տանում, տանում էին լցնում բարակները եւ այնտեղ վառում, որից հետո մնացին կանայք, ծերերը եւ երեխաները։ Նույնն այսօր Նիկոլը Սամանում ասում է՝ չկրակեք, ադրբեջանցի գալիս են վերցնում, նրանց տանում են գերի։ Սա նույն Աթաթուրքի ծրագիրն է, որը կատարում է այս աշկոմը տեղադրված, այս բոլոր լկտիները միասին վերցրած։ Եթե իրականությունը պարզ աչքերով դուք նայեք եւ հասկանաք, ապա Ամերիկայի կոնգրեսականը չեր ասի, թե ով էր Ամերիկայից, չեր ասի, որ երկու կողմերին էլ առաջարկում եմ խաղաղ ձևով լուծել պայմանը, կասեր Ադրբեջան տեղդ վերենքի եւ անցի այսքան սամանները թողնելով Հայաստանին։ Դրա համար երազանքների հետևից մեկ ընկնի, երկիրը կորցրել են, քանի որ 4 տրիլիոնով Հայաստանը, 10-ատ Հայաստան կկառուցվեր 5 հարգանի գործարաններով ու ֆաբրիկաներով ու զինվորական ամեն ինչով, եւ 8 միլիոն հայ կապրեր Հայաստանում, եւ ցանկացած պահի Ադրբեջանը նույնիսկ ռիսկ չեր անի 10 կիլոմետր սամանին մոտենալ կամ Թուրքիան, եւ այսօր այս թուրքաջհուդ լկտիների երեսից մենք կորցնում ենք վերջին հողակտորը։ Եվ եթե 4-ին էլ դիտարկում ես աննորմալ դեմքով, ոչ մեկի դիմագծերը կայուն չեն, հավասարաչափ չեն, եւ հայի դիմագից այստեղ չկա, նույն այնտեղ ներկայացված միայն մի քանիսը պատահաբար ընկել են այս անոն ինչը Բևեռի ազդեցության տակ։ Սրանք նույնպես ծնվում են արտասահմանյան գումարներով, որբիսի Հայաստանը վերջնականապես ոչնչանա։ Ինչպես հիշում ենք, Սերժի ժամանակ Թագուհու տղան Չարզը ասեց, ջերմուկը գտակ, հնարավոր է դուք դեռ գոյատևեք, հնարավոր է, ջերմուկի այդ հանքերը, ջերմուկի մոտի հանքերը։ Այսա ճշմարտությունը, ճշմարտությունից հեռու մեկ փախչի, եւ Ռուսաստանում թե Պանամայի օֆշորներում այդ գումարները, մոռացեք դրա մասին, եւ միայն դա կմնա սրանց երազանքների գրկում։ Այդ Աբրահամյան եւ մյուսներ Պուտինան հիմա կսկսեն կրտել, ինչպես նաեւ սրանց ցանկությամբ կատարեցին Ջիլավյանի,
Եվ արցախցի Լևոն Հայրապետյան, կարծեմ, Հայրապետյանի նկատմամբ ոչնչացրեցին եւ այդ գումարները անցավ Պուտինկին։ Նույնը մնացածների հետ է կատարվելու, միայն կթողնեն Ռուսաստանում հայ ինժեներատեխնիկական բարձր աշխատողներին եւ գիտնականներին, որոնք դեռ Ռուսաստանի համար աննասունի նման կծառայեն։ Իսկ սրանց էլ չթվա, որ ունենալու են լավ կյանք։ Եվ այսօր Հայաստանում, եթե մնացել է ինչ-որ հայ կոչված մարդ, ապա հասկացեք, այս խաղի ձևով Նիկոլի ճանապարհն են հարթում այս բոլոր պորնիկները, որտեղ, որոնց այստեղ ցուցադրում են։ Եվ իրական հայերին ասեմ, վերջնականը ինչ է լինելու և ինչ է պետք արվի։ Եթե մենք կորցնելու ենք Հայաստանը, ապա մեծամորում պետք է ամբողջ հումքը տեղադրվի և միանգամից ոչնչացվի ատոմակայանը։ Ատոմակայանը, որպեսզի ռադիացիան տարածվի հարյուրավոր կիլոմետրներ անխնած ձևով։ Եթե վախենում եք որևէ մեկը, ես կարող եմ գալ այդ օրերին մեծամոր, ինքս միացնեմ և ինքս մեծամորի հետ պայթեմ։ Սա է, չկա այլ տարբերակ մեկ մտածի։ Եթե ձեզ վերացնում են, ապա առաջինը պետք է վերացնել այստեղ, երկրորդը պետք է վերացնել այստեղ այս երկուսի կապը կտրելով և Պուտինկին դնելով իր տեղը, երրորդը պետք է ոչնչացնել սրանց, որպիսի այս տխմարին միանգամից Երևանի հրապարակում կախվի։ Եթե այդ ամենը չեք կատարելու, ծայրագույնը վերջի հարվածը սա է, որ պետք է կատարվի։ Դուք նաև շեշտել եք, որ ուրախալի ինչ կարող եք ասել։ Ուրախալի միայն մեկ բան կարող եմ ասել, որ այն հայերը, մոտավորապես 80%-ը, որոնք քրիստոնյա աստվածավախ են, ապա ձեր աստվածը կգա և ձեզ կփրկի թուրքերի, ազերիների ձեռքով, ձեզ նախ կդոփեն, հետո կգլխատեն։ Ահա ձեզ ամենաուրախալին, սկզբում ուրախալի կլինի ձեզ համար, կդոփվեք, որ սիրում եք, դա 30 տարվա մեջ միայն դա եք ընդունել ճշմարտություն, և երկրորդը դրանից հետո կգլխատեն և կգնաք երկինք։ Չվախենակ, բոլորը երկինք եք գնալու, աննասուններ։ Եվ ասում եմ, ես ինքս պատրաստ եմ այս ծայրագունի դեպքում գալ ինքս նստել, բոլորը թերացեք և ատոմակայանի հետ միասին կպայթեմ, որպեսզի, եթե մենք չենք լինելու, մեր հողը ուրիշը չի վայելելու և որքան հնարավոր է ամեն տեսակ թունավոր ամեն ինչ տարածել գետերով, լճերով, որպեսի այն գետերը, որոնք Հայաստանից հոսում են Ադրբեջան, բոլորը դրանք վարակվեն և սատկեն։ Չկա այլ տարբերակ, օկնա օկո, վատություն են անում, կրկնակի վատություն պետք է անես, հինհայկական խոսքը, սոխի դեմը սխտոր են ծեծում, եսպես թե ենպես մորդվելու եք, եսպես թե ենպես գնչու եք դարնալու, բայց մարդավարի դարձեք, և մեծամորում կդնեք նաև հեռուստակայան, որպեսի ես ելույթ ունենամ 20 րոպե ոչ ավել ամբողջ աշխարի համար, և դրանից հետո այդ ամենը կատարեմ։ Մի քիչ մարդ եղեք, ոչ թե գնացեք երեխաներին կամ երիտասարդ լավագույն տղաներին տարեք սամման, օրը 10-15 հոգի ոչնչանա։ Եվ ձեզ այլևս ասելու բան չունեմ։ Իմ ճիշտ է, ես միշտ հավասարակշռված եմ, բայց իմ ներվերը այլևս չի բավարարում, որպիսի ամեն օր կրկնեմ, ահա ձեր ամենագլխավոր թշնամին և նրա օգնականները, ոչնչացրեք և փրկեք Հայաստանը։ Նորից եմ կրկնում, այս բևեռը խաղում են նույն Լևոնի խաղը, եթե սրանք խաղային Ամերիկայի խաղը, ապա Ամերիկան, ինչպես Ֆիդել Կաստրոյի
միջոցով կատարեց հեղափոխություն մեկ գիշերվա մեջ, սրանց հետ նույնպես մեկ գիշերվա մեջ Հայաստանում կկատարեր հեղափոխություն. Այսինքն այստեղ ոչ մի Ամերիկա չկա. Սա Լևոնի ծրագիրն է և ինչի համար է սա արվում. Այդ հարցը մոռացա ասեմ, որպեսզի ձեզ պարզ լինի. Ինչի հայտնվեց այս բևեռը? Այս բևեռը նրա համար է, որ սա Պուտինի ցանկությունն է. Բևեռը սա Պուտինի ցանկությունն է. Հետո հիշեք, ովում հայհոյում է, ապա նրա կողմից է նշանակված. Ինչի համար է սարված? Նիկոլը տալիս է Սյունիքը, Լևոնի մեծ երազանքը. Եվ սրանք սկսում են հայհոյել Պուտինին, կեցցե Ամերիկայի Միացյալ Նահանգները, ռուս խոզերը հեռանան Հայաստանից, և հետագայում Պուտինին, որ հարստան պետք է ասի հայերը, ցանկանում էին Ամերիկային, դե թող գար Ամերիկան փրկեր. Բայց սրանք ոչ մի Ամերիկայի հետ ոչ մի կապել չունեն, այս ամենը խարդախություն է, և այս ոչխարին կանադական լրտեսը պրոտոկոլին համապատասխան շոր կամ սա հակնելով երկոր ֆրֆրացին, ցույց տալով, որ գնացին կոնգրեսականների հետ հանդիպեցին, այս արեցին, այն արեցին, Բայդենը էս է ասում, Բայդենը, եթե ասող լիներ, Բայդենը 15 վարկյանի ընթացքում կզանգեր Պուտինին, էլ կասեր տեղդ վեր ընգիր, Էլդողանին, էլ Ալիևին, էլ կասեր գնա մինչև Թուրքմենիա, ես քեզ այլևս Կասպիս ծովի էս երեսին քու վայրակ ցեղով չտեսնեմ. Սա է ճշմարտությունը։ Եվ հիշեք, սա վերցնում եմ ինձ վրա։ Եվ հետո, ինչ որ ես ասացի, ինչ է նաև թագուհին ոչնչացնում հայերիս, ասեմ ինչի։ Քանի որ մենք շատ ենք պարծենում, խելացի ազգ ենք, ես ենք, ենք, բայց մենք ոչխար ենք, ոչ մի խելացի ազգ էլ չենք, ազգի մեջ ամեն 10,000-ից եթե մեկը խելացի է, դա չի նշանակում, որ ազգը խելացի է, մնացածը անասուններ են, անասուններ, որոնց պետք է կառավարել, և այդպես էլ Լևոնը հասկացել է, անգլացիք էլ դա գիտեին, հենց այդպես էլ կատարեցին, քանի որ չեն զբաղվում ինքնազարգացմամբ, և այստեղ հարցը նաև որն է, հայրը բռնում են ազերի վիրավոր գերու, Նիկոլը տանում է բուժում, նույնիսկ հնարավոր էր նրան տանեին օպերայի դալիչ և հրավիրեին օպերայի երգչուհիների, որպիսի երգեին նրանց համար, իսկ ազերիները տանում են պոչկաները, սիրտը, օրգանները համնում, լեշը ուղարկում Հայաստան, թե արեք ձեր լեշը, ինչպես Սերժի ժամանակ նշեցի, մորթեք մեծ ու փոքր, այդ դեպքում Անգլիան ձեզ կհարգի, ինչի համար, քանի որ նա փորձում է երկրի բնակչությունը պակասացնել, և դուք պակասացնում եք, մորթեք մեծ ու փոքր, ոչ ազերի, ոչ իման, աշխարը ձեր առաջ ոչ կկանգնի, ոչ էլ որևէ բան կասի, հետո, նաև հիշեք սա, ոչ թե մորթեք և գցեք սայթերը, գլուխներդ գովացեք, և այլ են, ընդհանրապես ատկազ եկեք, եկել ենք տեսել ենք եսպես մորդված վերենգաց էր, մորդեք մեծ ու փոքր լրիվին, ով հանդիպում է ձեր դեմը, եսքանը, և հիշեք վերջում նորից, սա վերցնում եմ ինձ վրա։